Վերջին տարիներին Հայաստանում կատարված մի շարք ուսումնասիրություններ ցույց են տալիս, որ հայերի շուրջ 95%-ն իրեն համարում է քրիստոնյա եւ հայ առաքելական եկեղեցու հետևորդ։ Քրիստոնեությունը մեր ինքնության, մշակույթի եւ պատմության անբաժանելի մասն է։ Ինքնություն եւ արժեքներ շարքի այսօրվա քննարկմանը Մեսրոպ Քահանա Արամյանը, Հակոբ Հակոբյանը եւ Թովմաս Ուրարակիր Առաքելյանը կփորձեն հասկանալ եւ ներկայացնել, թե ինչ է եւ ինչ չէ քրիստոնեությունը, ինչպես վերաբերվել հավատքին եւ ինչպես դառնալ քրիստոնյա։ Ինչպես ենք մենք ընկալում այսօր քրիստոնեությունը եւ ինչպես ենք վերաբերվում քրիստոնեությանը, խնդրեմ Հակոբ։ Շնորհակալություն եմ հայտնում եւս մեկ անգամ այս կարևոր թեմայի քննարկմանը նաեւ ինձ ներառելու համար։ Եթե դարին համարժեք համահունչ ինչ որ մի համատցան մեջ փորձեմ իմ պատկերացումները ներկայացնել, կլինի մոտապես այսպես. Եթե մենք ինչ որ գադջետներ ենք, այսինքն ինչ որ հեռախոս, համակարգիչ եւ այլն, քրիստոնեությունը օպերացիոն համակարգն է, որով մենք պետք է աշխատենք։ Առանց օպերացիոն համակարգի իհարկե սարքը միանում է, բայց այն ինչի համար որ սարքված է այդ սարքը, առանց այդ օպերացիոն համակարգի բնականաբար չի ծառայի, եւ ցանկացած դեր, եթե այդ սարքը փորձի օգտագործել առանց օպերացիոն համակարգի, ինչ որ ժամանակ հետո կհասկանա, որ ուղղակի չի լուծում այն խնդիրները, ինչի համար որ է, եւ կամ կփոխի, կամ այնուամենայնիվ կփորձի այդ օպերացիոն համակարգը նստեցնել, այսպես ասած։ Եվ ես համարում եմ, որ քրիստոնեությունը իմ ընկալմամբ դա հենց այդ օպերացիոն համակարգն է, որը մեզ պետքա կյանքի միջով տանի, կամ այլ խոսքով ասած, կարելի ասել, որ էլի նույն կերպ ես ընկալում եմ, որ ցանկացած բան, որ պետքա կիրառման մեջ լինի, այդ կիրառումը ենթադրում են ինչ-որ կանոններ, ասենք օրինակի համար user's manual ասվածը եւս կարա դրա նման լինի, ինչպես օգտագործել այս կամեն մեքենայից սկսած մինչև հեռախոս կամ արդուկ։ Մոտավորապես կարծում եմ, որ ֆորմատի համար համահունչ կլինի այսպիսի համատությունը, այսինքն ամեն դեպքում քրիստոնեությունը այն ամբողջությունն է, առանց որի մենք մարդիկս իմ կարծիքով դառնում ենք ամպիտան։ Շատ լավ, խնդրեմ Թովմաս։ Օրնեցեք Տեր Հայր, ողջունում եմ բոլորիդ ու շնորհակալ եմ հրավերի համար։ Քրիստոնեությունը, եթե մեզ համար մեկ բառով բնութագրելու լինենք, ամենապարզ պատասխանը պիտի լինի՝ մեր կրոնն է։ Ու չգիտես ինչու, վերջերս այս կրոն բառի նկատմամբ ինչ-որ վախ կա։ Եվ ամեն կերպ տարբեր աղբյուրներից հավանաբար փորձում են այս բառի հետ կարծրատիպային ձևով կապել վախը, կաշկանդվածությունը, ինչ-որ անհասկանալի դոգմաներով պարուրված լինելը և հեռանալը կենթանի հոգևոր կյանքից դեպի այսպես կրոնականը, որը ինչ-որ դեպքում նաև խորթ են կալվում, երբ շատ տարածված ասում են ես քրիստոնյա եմ, ես հոգևոր ընդունում եմ, բայց կրոնը չէ։ Դրա համար այ ինչ ասել է կրոն և քրիստոնեությունը իբրև մեր կրոն։ Պարս կրել բառն է, այն ինչը մենք կրում ենք։ Բայց անշուշտ այստեղ էլ մի հանգամանք կա, որ կարելի է կրել որևէ գաղափար, որևէ դավանանք, կարելի է կրել տարբեր կերպ։ Կարելի է կրել իբրև հագուստ, որը իր հերթին ձևափոխվում, փոփոխվում է ըստ եղանակի, ըստ նորաձևության, ըստ այդ պահի հասարակական հոսանքների գուցե։ Միևնույն ժամանակ, ինչպես Եղիշեի անմահ Մատյանում մենք կարդում ենք, կարելի է քրիստոնեությունը կրել իբրև մաշկի գույն և կրել հավատարմությամբ։ Ընդ որում շատ հետաքրքիր ձևակերպում ունի Խոսրով Անձևացին Սուրբ Գրիգոր Նարեկացու հայրը, որը մեզ անվանում է քրիստոսյաններ։ Այդ քրիստոնյա բառի փոխարեն երբեմն օգտագործում է քրիստոսյան բառը, որն ավելիով շեշտադրում է մեր պատկանելությունը, բայց ինչին
քրիստոնեության մի մասին, թե իր ամբողջությամբ, այդ ամբողջ պարունակին։ Իսկ որն է այդ պարունակը։ Մի կողմից բնականաբար եւ ամենակարևոր տեղում դա փրկությունն է, որ քրիստոնեության հիմնական ոչ թե հոգի փրկությունը, այլ ընդհանրապես փրկությունը մարդու, իբրև մարմին, հոգի եւ միտք իր ամբողջության մեջ։ Բնականաբար սրա հետ աղերսվող բարոյագիտությունը, մշակույթը, արվեստը, քրիստոնեական միտքն ընդհանրապես եւ այն ամենը, ինչը մենք կոչում ենք քրիստոնեական քաղաքակրթություն։ Եվ այս համատեքստում, եթե մենք արդեն դիտարկում ենք քրիստոնեությունն իբրև քաղաքակրթություն, որի մեջ այո կա կրոնը, բայց կա նաև փաստացի քրիստոնեական գիտությունը, որը չէր կարողանա զարգանալ, եթե մեր կրոնի մեջ չլինեին այն նախադրյալները, որոնք թույլ կտային գիտնականներին ազատորեն զարգացնել իրենց մտածողությունը, կրթվել, եւ չլինեին այն դոգմաները, որոնք ոչ թե բանտի պատ են, այլ պաշտպանական ամրոց, որոնք պաշտպանում են մեր հավատքը սնահավատություններից։ Այս քաղաքակրթության մեջ արդեն մենք փաստորեն հայերս ունենք մեր յուրահատուկ տեղը, որովհետև քրիստոնեական մեծ քաղաքակրթության մեջ հանկարծ ներկայանում ենք որպես անաղարտ, յուրահատուկ դիմագիծը պահպանած, անկախ, այդ անկախությունը ամենադժվարին պահերին ու ամենադժվար ճանապարներով ու պատերազմներով ու սրով ու հրով պաշտպանած եկեղեցի, որն այո մաշկի գույն է, այսինքն չկա դրանից հրաժարվելու կամ դա ձևափոխելու որևէ տարբերակ։ Շնորհակալություն։ Ես նույնպես փորձեմ պատասխանել իմ տված հարցին։ Մենք քրիստոնեությունը վերագնահատելու, վերաիմաստավորելու եւ վերաբացահայտելու խնդիր ունենք։ Եվ առնվազն դա մեզանից պահանջում է ճիքեր, ճանաչողական ճիքեր։ Որովհետեւ մենք ապրում ենք շատ մակերեսային դարաշրջանում, ընդհանրապես խորությունը բացակայում է, ամեն ինչ այսպես սոցիալական ցանցերի բնույթի է, շատ կարճ, կարճատև, էպիզոդիկ, խորացում ընդհանրապես չկա, ամեն ինչ դարձել է մակերեսային։ Մինչդեռ քրիստոնեությունը այդպես ընկալել հնարավոր չի։ Մարդկանց շատ հաճախ թվում է, որ իրենք, որ ասացին քրիստոնյա են, արդեն դարձան քրիստոնյա։ Մի մասին էլ թվում է, որ եթե ինքը ասեց, որ քրիստոնյա է, արդեն լավություն արեց Աստծուն։ Այսպիսի մոտեցում կա, եւ մենք պետք է զգուշ լինենք այսպիսի մակերեսային, շաբլոնային, այսպես ընկալումներից քրիստոնեության։ Ճիշտ է, քրիստոնեությունը մեր ինքնության մասն է, այն ունեցել է մեծ ազգապահպան նշանակություն, քրիստոնեության մեջ ստեղծվել է մի զարմանահրաշ ինքնատիպ մշակույթ եւ այլն, եւ այլն, սրանք շատ կարևոր բաներ են, բայց պետք է ասել, որ այս ամենը ծնվել է կենթանի կրոնական ապրումից, եթե չկա այդ ապրումը, այդ քրիստոնեությունը բովանդակազուրկ է, եթե չկա այդ ներքին աշխատանքը, չկա այդ ներքին ազատագրումը, ինչը որ քրիստոնեությունը տալիս է մարդկանց, մենք ընդհանրապես խոսում ենք երկրորդական, երրորդական բաների մասին, երբ ասում ենք քրիստոնեություն։ Եվ պետք է ասել, որ քրիստոնեությունը մեզ շատ բան է տվել, շատ բան, դարերով, իհարկե դա կրթություն է, մտածողություն է, քաղաքակրթություն է եւ այլն, եւ այլն, բայց ես ուզում եմ ասել, որ քրիստոնեությունը դա իրականության զգացողություն է, դա իրականություն է, դա մարդուն հավաքում է իր ցրվածությունից, իր տարբեր շեղումներից, իր, չգիտեմ, հիվանդություններից, ամեն ինչից մարդուն հավաքում է, բերում է, մարդուն մարդ է դարձնում, տեղափոխում է դեպի իրականություն։ Քրիստոնեությունը դա պարզապես մի ուսմունք չէ աբստրակտ Աստծո մասին, ինչպես շատերը կարծում են, դա ուսմունք է կենթանի Աստծո մասին, որի հետ մենք պետք է ունենանք կենթանի հարաբերություն ու երկխոսություն, առանց դրա չկա քրիստոնեություն։ Այսինքն, երբ որ մենք ասում ենք քրիստոնեություն, մենք պետք է հասկանանք, որ սրա տակ դրված է անձնական ճանաչողություն,
Աստված ճանաչողություն է սրա տակ դրված, եթե սա բացակայում է, մենք ըստ էության ինչ-որ սնահավատության դաշտում ենք գտնվում, մենք պետք է հավատքը կարողանանք զատել սնահավատությունից, սա շատ կարևոր է, այսինքն մենք կարիք ունենք ընդհանրապես վերանայելու մեր մոտեցումը կրոնի նկատմամբ, որտեղ կրոնը դա ինչ-որ հեքիաթ չի, որ մենք պատմում ենք դարերով, դա առասպել չի, ես հեքիաթի առասպելի դեմ ոչ մի բան չունեմ, դրանք շատ կարևոր են, դրանք նույնիսկ ավելի կարևոր են, քան փաստերը, որտեղ դրանք ոգևորում են, առաջնորդում են մարդկանց, բայց սա այդ հեքիաթի ու առասպելի ժանրից չի, սա կենթանի իրողություն է, որ տեղի է ունենում մեզ հետ, սա ժամանակի զգացողություն է, պահի զգացողություն է, հավիտենականության զգացողություն է, առանց սրա խոսել կրոնի մասին ուղղակի անիմաստ է, եւ այս առումով մեզանից իհարկե պահանջվում է որոշակի ճանաչողություն եւ որոշակի ճիքեր են պահանջվում, եւ հուսամ, որ մեր այսօրվա զրույցը, հանդիպումը կոգնի, որ մենք որոշակի բաներ մեզ համար բացահայտենք, եւ դրա համար է իմ հաջորդ հարցը. Իսկ ինչ է բուն քրիստոնեությունը, հա, եթե մենք փորձենք այսպես ձևակերպել հաջորդ հարցը, ինչ է իսկական բուն քրիստոնեությունը, եւ արդյոք մեր այսօրվա պատկերացումները համապատասխանում են նրան, ինչը գրված է ավետարանում, ավետարանական ուսմունքին, մենք կարիք ունենք հասկանալու, թե առնվազն երբ որ մենք ասում ենք, որ մենք քրիստոնյա ենք, դա ինչ է նշանակում, ինչի մենք պետք է համապատասխանենք մեր մտածողությամբ եւ մեր վարքագծով, խնդրեմ. Այն տեսակետից, թե քրիստոնեությունը անկախ մեր ընկալումներից ոնց կարելի է բնութագրել, կարծում եմ, որ ես օրինակ կարող եմ նշել, որ դա լիբերալիզմի մի ձև էր, երբ որ քարացած ժամանակը ապրած եւ փաստացի մարդկության առաջընթացը արգելակող ինչ-որ մի հատ պատնեշից հետո քրիստոնեությունը որպես այդ արժեքների մի հատ վերածնունդ եկավ եւ ճանապարհ ցույց տվեց, որը ամենաքիչը 2000 տարի, իսկ ոնց որ թե հլը եւս մի այդքան էլ մարդկությանը հասցնելու է այն ամեն ինչին, այն ամեն լավին, ինչը կա, բոլոր են լավ բաները, որ մենք տեսնում ենք այսօրվա աշխարհում, որոնք որ մեզ ոգևորում են, որ ուրախացնում են, որ մենք համարենք, որ մենք էլ այդ լավի հետ կապ ունենք, այսինքն մարդ տեսակը կապ ունի, մարդն է ստեղծել, այս կամ այն ձևի իմ ընկալման մեջ կապված են քրիստոնեության հետ, օրինակ ասենք ինձ շատ ոգևորում է ինքնաթիռը որպես մարդու կողմից ստեղծված կարևոր բաներից մեկը, կամ ինձ շատ ոգևորում է ընտանիքը, կամ ինձ շատ ոգևորում է մանկության հանդեպ այն վերաբերմունքը, որ այն փոփոխությունը վերաբերմունքի, որ տեղի ա ունեցել օրինակ 20-րդ դարում, ուզում եմ ասեմ շատ տարբեր թեմաների, երբ որ անդրադառնում եմ, ես դրա մեջ քրիստոնեությունը տեսնում եմ դերայր, այսինքն ես կարողանում եմ տեսնել քրիստոնեության դրսևորում դրա մեջ, եւ զուգահեռաբար այն տեղերում, որտեղ որ ես ամաչում եմ իմ մարդ տեսակից, հա, երբ որ տեսնում եմ մի վատագույն արարք, անկում, եւ հասկանում եմ, որ դա էլ մարդն է արել, իմ տեսակակիցը, այսպես ասած, ես այդտեղ տեսնում եմ քրիստոնեության բացակայությունը, իսկ երբ որ ես այդ վատ բանը տեսնում եմ ու ուզում եմ ինչ-որ թելով հետ գնամ, տեսնում եմ, որ այդ վատ բանի սկիզբը քրիստոնեության չլինելն է, բոլոր այն լավ բաները, որ ես տեսնում եմ այսօրվա աշխարհում ստեղծված, դրանց մեջ այդ թելը ինձ տանում է ու ինչ-որ առումով գնում կպնում է քրիստոնեությանը ու հակառակը, այս տեսակետից քրիստոնեությունը
Ես կարծում եմ, որ այն ճանապարհն է, այն հնարավորությունն է, որը մեզ դարձնում է մարդ ստեղծող, արարող, եւ բոլոր այն տեղերը, որտեղ մենք չենք արարում, ավերում ենք, այդտեղ ուղղակի քրիստոնեությունը չկա դրանից է լինում. Ես այսինքն մեր վերջի 2000 տարվա, ինչպես ասացի, քաղաքակրթություն կարող ենք ասել, արժեքների համակարգ, տարբեր անուններ կարող ենք տալ, բայց այն լավի ստեղծման նախադրյալն է, ստեղծել առհասարակ ստեղծելու նախադրյալն է եւ ավերելու հանդեպ արգելքը։ Շատ լավ, Հակոբ, երկու կարևոր պահ առանձնացնեմ, այսինքն քրիստոնեությունը քեզ համար ճանապարհ է, բայց հենց նույն բանն է ասում, Քրիստոս ես եմ ճանապարհը, եւ նաեւ քրիստոնեությունը քեզ համար այսպես ստեղծարարության մի ակունք է, արարման, ստեղծման, հա, լավագույնի ձգտման մի այսպես ուժ է, զորություն է։ Շնորհակալություն, խնդրեմ Թոմաս։ Երբ մենք այս նկարագրված օրինակներով արդեն տեսնում ենք քրիստոնեությունը, կամ մեզ համար ակնհայտ է դառնում քրիստոնեության բացակայության արդյունքում ծնվող սարսափը, մենք եթե ուժ ենք գտնում մեր մեջ քրիստոնեությունն ընդունելու գիտակցաբար իր հավատքի եւ կրոնի դիրքերով, ոչ թե սնահավատության, թվում է, թե այդ պահից մենք պետք է սկսենք ճանաչել Աստծուն։ Ու թվում է, թե քրիստոնյա դառնալով, մենք գնալով ավելի ու ավելի առաջանալու ենք Աստծուն ճանաչելու մեջ։ Արի ուտես, որ շատ հետաքրքիր պարադոքս կա, որ քրիստոնյա դառնալով դու հանկարծ սկսում ես ինքդ քեզ ճանաչել։ Այսինքն մոտենալով Աստծուն, հաղորդակցվելով Աստծո հետ, կարդալով Աստծո մասին, հաղորդվելով Աստծո մարմնին եւ արյանը, աղոթքի հոգեոր մեր գրականության եկեղեցական հայրերի հետ առնչվելով զարգանում է քո հոգևոր կյանքը, դե Աստծուն ճանաչել հնարավոր չէ, որովհետև Բարսեղ Կեսարացին ասում է, ճանաչել նշանակում է սպառել։ Աստծուն ճանաչել, այդ բառի բուն իմաստով ճանաչել Աստծուն նշանակում է սպառել նրան, մենք Աստված անճառելի է, անճանաչելի ինչ որ առումով, բայց այդ Աստծուն ճանաչելու ճիգ ու ջանքի մեջ դու սկսում ես ինքդ քեզ ճանաչել, թվում է, թե ամենահեշտ ուսումնասիրելին է, չէ՞, մարդն ինքն իրեն ամենամոտն է, ու ամենահեշտն է ինքն իրեն ուսումնասիրում, բայց մոտ լինել միշտ չէ, որ նշանակում է հեշտ ուսումնասիրել։ Արի ուտես, որ մենք շատ հաճախ տիեզերքը ավելի հեշտ ենք թվում է, թե ուսումնասիրում, քան օվկիանոսի հատակը, թեև ինչն է մեզ ավելի մոտ։ Երբ սկսում ես ինքդ քեզ ճանաչել, հանկարծ քո մեջ գտնում ես Աստծուն, եւ քրիստոնեության ամենահմայիչ մասն է այսա, որ Աստծո պատկերն ու նմանությունը դու հնագետի նման պեղում ես ինքդ քո մեջ, որ պատկերը ինքնըստինքյան ստացել ես, ինչ որ դեպքում սպառում ես դա, ինչ որ պարագաներում ծառայեցնում ես իշա Աստծո ստեղծագործության, բայց այն նմանությունը Աստծո մի դեպքում դու պիտի պեղես, մյուս դեպքում խնամես, մյուս դեպքում աճեցնես։ Նմանությունն ինքնըստինքյան չի տրվում, արդեն Աստծուն նմանվելը հենց քրիստոնեական այն ճանապարհն է, որի մասին խոսեց պարոն Հակոբյանը, ու այդ ճանապարհի մեջ դեպի Քրիստոս քայլելու, թվում է, թե պիտի քայլես դեպի Քրիստոս ինչ-որ ճանապարհներով, ու մեկ էլ հենց ճանապարհի կեսից հասկանում ես, որ Քրիստոս ինքն է ճանապարհը, եւ թվում է, թե նպատակն է, որ քայլում ես դեպի իրեն ու ինքը քեզնից հեռու սպասում է քեզ, իսկ ինքն այդ ամբողջ ընթացքում ձեռքդ բռնած քեզ հետ քայլում էր, եւ հայտնի առակն էլ կա, որ ծովի ափին երկու հետքերը հանկարծ դառնում են մեկ, ու մարդն ասում է, այ այստեղ դու ինձ մենակ ես թողել, ասում է, չէ, այդտեղ ես քեզ գրկած էի տանում։ Այսինքն քրիստոնեությունն ընկալել որպես ընկերություն, որպես համայնք, որպես սիրո ճաշի, սիրո խորհրդավոր ընթրիքի շուրջ, այդ ձևավորված համայնքը, ընկերությունը շատ կարևոր է ու շատ ջերմ։ Ցավոք սրտի եկեղեցիներում հաճախ դժվարանում ես գտնել ժպտացող մարդու, մարդու, որը իրոք հոգևոր վայելքի մեջ է, այն վայելքի, որ Պողոս Առաքյալն ուրախություն էր անվանում, ու ասում էր, ձեր ուրախությունը թող ոչ ոք չգողանա, եւ ասում էր հալածվող եկեղեցու զավակներին,
Որպեսզի ամփոփեմ խոսքս, այդ ինքնաճանաչողության մեջ ճանաչել Աստծուն, ինքդ քո մեջ բացահայտել Աստծուն, դա չգիտեմ, մեծագույն հրաշքն է, եւ հրաշքներ ինչ որ այլուր փնտրել պետք չէ, ամենամեծ հրաշքն է, եւ իհարկե սիրո ուրախությունը։ Շնորհակալություն։ Պետք է ասեմ, որ այս ճանապարհ բառը ինքը բանալի բառ է, քրիստոնեությունը իսկապես ճանապարհ է։ Ճանապարհ է, որը մեզ տեղ է հասցնում։ Եվ մարդու կողմից ստեղծված ճանապարհ չէ, այլ Աստծո կողմից, որտեղ այդ ճանապարհը ստեղծված է Աստծո մարդանալով, ասում են, որ Աստված մարդացավ, որպեսի մարդն Աստվածանա, սա քրիստոնեության ոսկեկանոնն է, քրիստոնեական աստվածաբանության։ Այսինքն այդ ճանապարհը երկնքից դեպի երկիր է բացվել, որպեսի մենք հողեղեններս, երկրի վրա ապրողներս կարողանանք դեպի երկինք բարձրանանք։ Եվ այդ ճանապարհը հենց ինքը Քրիստոսն է։ Եվ շարունակում է, որ ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը, այսինքն դա այսպես վերացարկված ճանապարհ չէ, դա մեզ տանում է դեպի ճշմարտություն և դեպի հավիտենական կյանք։ Ես մի բան պետք է ասեմ, որ ցավալիորեն մեզանում այսօր բացակայում է քրիստոնեության մասին երկխոսությունը, մենք չենք խոսում սրա մասին, ասելով, որ մենք քրիստոնյա ենք, առաջի քրիստոնյա ժողովուրդն ենք, պատկերացնեք, թե ինչ պատիվ է առաջի քրիստոնյա ժողովուրդ լինելը, 12 առաքյալներից երկուսը եկել են Հայաստան, որ ժողովուրդն է ավելի մեծ պատվի արժանացնել, սա վախենալու բան է, վախենալու բան է, ինչ է Աստված մեզ տվել։ Եվ սա շատ պարտավորեցնող է, մենք ասում ենք, որ մենք առաքելական ենք և իսկապես առաքելական ենք մենք, առաքյալների կողմից Քրիստոսի հիմնված եկեղեցի է, և սա նշանակում է, որ մեր վրա դրված է մի նաև առաքելություն, և այս առաքելությունը համամարդկային առաքելություն է։ Եթե առաջի քրիստոնյա ժողովուրդն ես, որին հետևել են մյուսները անգամ կայսրություններ, սա նշանակում է, որ դու ինչ-որ որոշակի դերակատարություն ունեցող ազգ ես։ Սա նշանակում է, որ մենք անընդհատ պետք է խոսենք, զրուցենք և հասկանանք այդ քրիստոնեությունը ինչ է, և փորձենք դա իրագործել մեր կյանքում։ Այնպես ինչպես որ գրված է ավետարանում, և պետք է ասել, որ մեր մտածումները մեծավ մասամբ չեն համապատասխանում ավետարանական ուսմունքին, ավետարանը առնվազն ասում է, որ քրիստոնեությունը նախ և առաջ ճանաչողություն է, որ դու պիտի ճանաչես քո հավատքը, դա նշանակում է, որ դու պիտի ուսումնասիրես, դու պիտի կարդաս, դու պիտի բացահայտես, այն ինչ որ չես հասկանում, պիտի գնաս հարցնես, ճիկ պետք է թափես, ճանաչողական ճիկ, դա կրթություն է, առանց դրա չի լինում, այսպես ավտոմատ քրիստոնեություն չկա, կամ եթե ոմանց թվում է, որ այդ քրիստոնեությունը շատ էժան բան է, որ այսպես փողոցների անկյունում գցած է, երբ ուզում են իրեն կվերցնեն, չարաչար մարդիկ սխալվում են, կամ ի առակ մի հարուստի մասին, որը գնաց շուկա և թանկարժեք մի քար տեսավ շուկայում և ասում ենքան զմայլվեց այդ քարով, որ կամեցավ այն գնել, բայց երբ գինը հարցրեց, պարզվեց իր ունեցած չունեցածը պիտի վաճառի այդ քարը գնելու համար, ասում է, բայց այնքան զմայլվեց այդ քարով, այնքան սիրեց, որ գնաց իր ամբողջ ունեցվածքը վաճառեց, եկավ գնեց այդ քարը, սա է քրիստոնեությունը, այսինքն դա այդ քարը երկնքի արքայությունն է, քրիստոնեությունն է, սա նշանակում է, որ մեզանից ճիք է պահանջում, զողություն է պահանջում, առանց սրա մենք չենք կարող լրջորեն, այսպես ասած, մեզ քրիստոնյա համարել։ Եվ երկրորդ բանը, սա նշանակում է որոշակի վարքագից, որտեղ սա տեսական խոսակցություն չի, որ ես հավատում եմ Աստծուն, սա նշանակում է վարքագծային փոփոխություն, սա նշանակում է հոգևոր շնչառություն, օրինակ ոնց կարելի է պատկերացնել քրիստոնյային առանց աղոթքի, սիրելի լիներ, այդպիսի բան չի լինում, և ինչպես մեր ֆիզիկական մարմինն է շնչում թթվածնով, այնպես էլ մեր հոգիները շնչում են աղոթքով, եթե
աղոտք չկա, հոգիդ չի շնչում, հոգիդ ուղակի մեռած է։ Ոնց կարելի է քրիստոնեություն պատկերացնել առանց առաքինությունների եւ այդ առաքինությունների համար ճիք ու ջանք թափելու, առանց պահքի, առանց ողորմության, առանց խոնարհության, եւ սրանք հեշտ բաներ չեն։ Հեշտ է ասել խոնարհություն, բայց այդ խոնարհությունը կյանքում իրագործելը ինչքան դժվար բան է։ Ինչքան դժվար բան է իսկապես խոնարհվելը քո եղբոր առջև։ Այնպես որ այս ամեն ինչը պահանջում է մեզանից առնվազն ճանաչողություն եւ մեր վարքի փոփոխություն։ Եվ ամեն ինչ նաեւ, այո, սկսում է ինքնաքննությունից եւ ինքնաճանաչողությունից, ինչպես Թոմասը ասաց, քրիստոնեությունը դա ինքնաճանաչողության, ինքնաբացահայտման ճանապարհ է։ Եվ առանց սեփական սխալները ճանաչելու դա տեղի չի ունենում։ Դա մեղքի գիտակցության ճանապարհ է։ Անընդհատ ինքդ քեզ տեսնելու, քո շեղումները տեսնելու եւ Աստծո զորությամբ դրանք կարգավորելու։ Հիմա ժամանակն է անդրադառնանք հարցերին, որոնք կարող են մեր մասնակիցները դահլիճից ուղղել մեզ։ Վստահ եմ, որ բոլորդ ունեք հարցեր եւ պատրաստ ենք պատասխանելու ձեր հարցերին։ Խնդրեմ։ Քրիստոնեությունը ինչպես պետք է ընկալել։ Աստուն ընկալել որպես ներողամիտ, բարի հայր, թե ինչ որ միտեղ սարսափազդու պատժող, չէ՞ որ 2:30-ի կարծես թե Աստված մեկ շատ բարի, հենց տանք Աստծո անունը հավատանք եւ կփրկվենք, բայց միաժամանակ շատ խիստ թե պահանջը ասում է հենց ասես եղբորդ հիմար, դրա համար քեհենի կրակներով է սպառնում, հիմա մենք ո՞նց հասկանանք Աստծուն։ Շնորհակալություն։ Սերը ամենակարևոր առաքինություններից մեկն է քրիստոնեության մեջ, ամենակարևոր գաղափարներից մեկն է եւ Աստված նաեւ սեր է անվանում։ Բայց սերը առանց արդարադատության ինքը կարող է կործանել մարդուն։ Այսինքն, երբ որ խոսում ենք Աստծո սիրո մասին, պետք է նաեւ միշտ հիշենք, որ այդտեղ կա արդարության եւ արդարադատության սկզբունքը։ Առանց դրա չի լինում։ Անշուշտ կարելի անդրադառնալ պատիժներին եւ այլն արդարադատությունը դիտել որպես պատժիչ համակարգ, բայց կարող եմ ասել, որ արդարադատությունը դա սիրո ուղակի անբաժանելի մասն է։ Առանց դրա այդ սերը կարող է ուղակի կործանել մարդուն։ Ունես որևէ լրացում։ Եվ շատ հաճախ այդ պատիժները ոչ թե Աստծուց տրված ինչ-որ բաներ են, այլ մեր իսկ քայլերը հանգեցնում են այն ամենին, ինչը մենք ուզում ենք ընկալել որպես պատիժ, բայց իրականում դա մեր ընտրությունն է եւ մեր սխալ ընտրության տրամաբանական շարունակությունը։ Այսինքն, ընտրել մեղքը եւ հետո բողոքել մեղքի ծանը սարսափելի ցավոտ հետևանքներից, ասել Աստված պատժեց, չէ, շատ հաճախ մենք ինքներս մեզ ենք պատժում եւ ինքներս մեր նկատմամբ ենք սարսափազդու եւ անողոք։ Ամեն անգամ, երբ հեռանում ենք քրիստոնեական բարոյագիտությունից, մենք ինքներս ենք դառնում մեր դահիճը։ Եվ ուղղակի պատասխանատվությունը դնել, այո, հայր Աստծո վրա, Աստծո որպես սեր, որպես արդարամիտ ու խրատող հայր, այնքան էլ լավ չէ։ Կարծես մենք մեզ ինքներս միշտ ուզում ենք ազատել մեր իսկ արարքների, մեր իսկ ազատ կամքի կամ արտահայտություններից։ Լրացնեմ Թովմասի ասածը, այսինքն մենք ինքներս մեր ձեռքով ենք գրում մեր վճիռները։ Ներսես շնորհալու հայտնի աղոթքի մեջ հավատով խոստովան իմ նախնդրում է, ասում է, ջնջիաս ձեռագիր հանցանացի մոտ, ասում է, ջնջիր իմ հանցանքների ձեռագիրը եւ գրիաս անուն իմ իդպրության կենաց եւ գրիր իմ անունը կենաց գրքում։ Այսինքն կամ ի ձեռագիր, կամ գիրք, ամեն մարդ իր գիրքը ունի, պատկերացրեք մարդկությունը մի մեծ այսպես գրադարան է իրենից ներկայացնում, ամեն մեկս մի գիրք ենք ստեղծագործում, կամ սրբության դա գիրք է, կամ էլ մեր մեղքերի գիրքն է։ Մենք մեր ձեռագրով ենք այնտեղ գրում ամեն ինչ։ Այդ դատաստանի ժամանակ այդ մեր գիրքը բացելու են, մեր առջև են դնելու։ Եթե մինչև այդ մեր այդ ձեռագրերի
այդ հանցանքների ձեռագրերը Աստծո ողորմածությամբ ջնջված չեն։ Այսինքն մենք ինքներս ենք մեզ դատապարտում, ոչ թե Աստված է մեզ դատապարտում։ Օրինակ Տեր հայր, իմ հարցը հետևյալն է, եթե մենք որպես հանրույթ բոլորս միասին մեղք ենք գործել, ու ուզում ենք ներում ստանալ դրա համար, այսինքն մեղք ենք գործել, պատժվում ենք, ուզում ենք ներում ստանալ, բայց մեր հանրության ամբողջ հատվածը չի, որ գիտակցում ընդունում է այդ մեղքը։ Կարող եմ արդյոք ես ապաշխարություն խնդրել ու ստանալ իմ եղբոր համար, կամ հանրույթի մի մասը ապաշխարություն խնդրի ու ներում ստանա ամբողջի համար, այսինքն ներում ստանա ամբողջը, երբ որ մի մասն է ապաշխարում։ Այո, հնարավոր է, երբեմն նույնիսկ մի մարդու աղոթքով կարող է մի ամբողջ սերունդ փրկվել, մի մեծ սուրբի աղոթքով։ Եվ այդպես պատմականորեն շատ է պատահել, դրա համար շատ կարևոր է յուրաքանչյուր մարդու հոգևոր ճիքը և աղոթքը, յուրաքանչյուր մարդու սրբությունը։ Էնպես չի, որ խորը քրիստոնեությունը այսպես մեծամասնության զբաղմունք է։ Կան մարդիկ, որ շատ են խորանալու, կան մարդիկ, որ սրբանալու են, կան մարդիկ, որ իսկապես անկեղծ աղոթելու են և ճիքեր ու ջանքեր են թափելու։ Ուրեմն անգամ մի մարդը կարող է փոխել իր ժողովրդի կյանքը, լուսավորել իր ժողովրդի կյանքը։ Երբեմն անհատներ կան, որոնք ավելի ծանր են, եթե նժարի մի կողմում այդ մի մարդուն դնես, մյուս նժարին ամբողջ ժողովրդին, այդ մի նժարը մի մարդու ավելի ծանր է լինել, օրինակ Նարեկացուն, եթե դնենք մի նժարին, մեզ բոլորիս մյուս նժարին, իր նժարը ծանր է, Սուրբ Գրիգոր լուսավորիչ է։ Ես վստահ եմ, որ մենք մինչև հիմա, որ մենք կանք, ու հրաշք է մեր գոյությունը որպես ազգ, հրաշք է սա, ուղղակի անհավանական է, որ մենք գոյություն ունենք այս պատմական վայրի վերումների, այս կոտորածների, ցեղասպանությունների միջով անցնելով, ինչպես ենք մենք գոյատևել, դա մեր սուրբերի աղոթքով է, և ես վստահ եմ, որ դա մեր ամենամեծ սուրբի աղոթքով է, Սուրբ Գրիգոր լուսավորչի, որ մեր բոլորի հայրն է։ Եվ մենք, որպես քրիստոնյա ժողովուրդ, պետք է հասկանանք նաև այդ մարդու էությունը, ինչ է տվել այդ մարդը մեզ։ Նա մեզ դարձրել է համաշխարային ազգ, նա մեզ դարձրել է առաջնեկը քրիստոնեության։ Դա իսկապես մի աներևակայելի, այսպես անձնավորություն է եղել, ոչ միայն հայկական իրականության մեջ, համաքրիստոնեական իրականության մեջ։ Մի անգամ, եթե առիթ լինի, կարող ենք սրա մասին ավելի երկար խոսել, ինչ է տվել նա մեզ, բայց մենք, եթե նա մեր հոգևոր հայրն է, առաջինը նախ և առաջ նրան հասկանալու կարիք ունենք։ Բարի երեկո, օրնեցեք Տեր հայր, իմ հարցը մի քիչ իմ դաշտին վերաբերվող է։ Ես, քանի որ սոցհարթակներում ակտիվ մարդ եմ, հանրային մարդ եմ, հաճախ փորձում եմ Աստծո խոսքը իմ միջոցով, իմ միկրոբլոգի, բլոգինգի միջոցով հասցնել, իհարկե Թովմասի պես չէ, բայց մարդկանց։ Իմ հարցը այսպիսին է. արժե համակարգի այս տապալման շրջանում, ներեցեք, եթե ինչ-որ մեկը ինձ հետ համաձայն չի, բայց ես կարծում եմ մեր ազգի մոտ հիմա կոնկրետ այդ խնդիրն է, արժե համակարգի ոչ արժեքների ոչ ճիշտ տեղերում տեղաբաշխումն է հիմա, այսինքն այն ինչ որ պիտի լինի մեր համար հիմա առաջնային, մենք դրել ենք շատ ավելի վերջին ու շատ ավելի երկրորդական տեղերում։ Ուզում եմ հասկանամ հանրային մարդկանց ճիշտ վերաբերմունքը սրան ոնց պիտի լինի, որ չլինելով հոգևորական, այսինքն եթե Թովմասը ունի ինչ-որ քանակի հետևորդ, ուրիշ մարդիկ ունեն երգիչ, երգչուհի, դերասանուհի, հանրային մարդ լինելով շատ ավելի շատ հետևորդ, ոնց ճիշտ հասցնեն Աստծո խոսքը այն մարդուն, որը ընդհանրապես չգիտի, չի գնում եկեղեցի, չի մասնակցում պատարակների, աղոթել չգիտի, ոնց անենք մենք, որպեսի մեր խոսքը նրանց ոչ թե վախացնող և վանող լինի, որովհետև մի անգամ Թովմասին էլ եմ ասել, որ երբ որ Աստծուց ես խոսում, միանգամից կողքից հենց լսում ես, աղանդավոր է, ինչ անենք մենք սովորական քրիստոնյաներս, որպեսի չարժանանանք այդ համբավին մեկ, և երկրորդը, որպեսի մեր խոսքը հասանելի լինի մեր հետևորդին, մեր հասակակիցին, մեր հետևից եկողին, որպեսի նա էլ նույնպես Քրիստոսին և քրիստոնեությունը ընդունի, այդ ձեր թեման քրիստոնեությունն ու հայնա, որ հային մոտեցնենք մենք նույնպես ձեր օգնությամբ, բայց մենք նույնպես քրիստոնեությանը։ Շնորհակալ եմ։ Նախ և առաջ պետք է ուսումնասիրել ինչ է քրիստոնեություն, իսկապես պետք է ապրել, և լավ կլինի, որ այն ինչը, որ դուք ասում եք,
ձեր սեփական ճանաչողությունից լինի, ոչ թե գրքային ինչ-որ բաներ լինի, ու ձեր սեփական ապրումից եւ օրինակից լինի, անկեղծ լինի, որովհետեւ դա է, որ ավելի համոզիչ է մարդկանց համար։ Բայց միշտ չի, որ դա էլ է հաջողության հասնում, միշտ լինելու են մարդիկ, որ ձեզ մեղադրելու են, ասելու են, թող դրանով զբաղվեն հոգևորականները, դուք ինչ եք վերկացել քրիստոնեության մասին խոսում։ Սա շատ սխալ մոտեցում է, որովհետև երբ որ մենք խոսում ենք քրիստոնեության մասին, հոգևորականները այդտեղ շատ փոքր տոկոս են ներկայացնում։ Ես պատրաստ եմ բոլորի հետ աշխատել, բոլորի հետ, ովքեր որ ուզում են այսպիսի լավ բան անել մեր ժողովրդի համար, իսկապես ծառայել իրենց ժողովրդին, նպաստել մեր ժողովրդի հոգևոր առողջությանը, ես պատրաստ եմ ժամանակ դրան հատկացնել, օգնել, որպեսզի դա հնարավոր լինի, ճիշտ անենք, իր ճիշտ չափի եւ ձևի մեջ անենք։ Մեր նախորդ զրույցի այս ամբողջ ընթացքում կարմիր թելի նման գնում է այդ հոգևոր հիվանդության թեզը եւ ինչպես նշեցիք նաեւ արժեքների անկման խնդիրը, որը հոգևոր լուրջ հիվանդության արդյունք է, այսինքն հիվանդության, որն արդեն միայն վիրահատական ճանապարհով դերևս բուժել հնարավոր լինի, թե չէ։ Ու այս հիվանդության մեջ մեր մարմնական հիվանդությունների դեպքում էլ է այդպես, երբ մենք հիվանդանում ենք, ինչ-որ վարակ է մեր օրգանիզմում, միանգամից մենք ունենում ենք ախորժակի կորուստ, սկսում ենք չուզել ընդունել որևէ սնունդ։ Այս հոգևոր հիվանդության դեպքում էլ մեր հոգևորի նկատմամբ ախորժակը փակված է, դրա համար թե քրիստոնեական երկխոսությունը, թե այս աղետները, որ իրար հերթ չտալով մենք անցնում ենք այս ամենի միջով, սրանք բոլորը նաև արդյունքն են նրա, որ մենք ախորժակ չունենք հոգևորի, արժեքավորի, խոսքը ոչ միայն կրոնական արժեքների, այլ նաև մշակութային բարձր արժեքների, մենք աղոթքի ախորժակ չունենք, մենք կոմիտասի ախորժակ չունենք։ Եվ երբ օրինակ հիվանդը հրաժարվում է սնունդից, պարզ է, որ այսպես թե այնպես սնունդի կարիքն ունենալու է, ինչ են անում, սնուցում են արհեստական ճանապարհներով, կաթիլային են միացնում, փորձում են ինչ-որ տարբեր ձևերով սնուցել, որ ինքը ապրի, չի կարողամ, սնունդը նույնիսկ եթե ընդունի, օրգանիզմը չի ընդունում, չի կարողանում մարսել, արդեն թուլացած, վերջացած վիճակ է։ Իսկ արհեստական սնուցումը երբեմն ոտքի է հանում ու գոնե բերում է դեպի սնունդը։ Այ հանրային մարդկանց խոսքը Instagram-ում, որ այսպես թե այնպես թերթում են, չէ՞, սթորիներն են, ռիլերն են, ու մեկ էլ այ ուզած չուզած հետևում են այդ մարդուն ու ստանում են, թե տեսնում են, որ այդ հանրային մարդը պատարագի է մասնակցում ու մի կտոր պատարագից տեղադրում է որևէ տարբերակով սոցիալական հարթակներում, թե իր խոսքում մեկ էլ աստվածաշունչ է մեջ բերում, կամ օրինակ գիտեմ, որ զրուցում է հոգևորականի հետ եւ ունի հոգևորական, որի հետ անընդհատ կապի մեջ է, եւ այդ հոգևորականն իր հովիվն է եւ առաջնորդն է։ Այս այլ շատ վարակիչ կարևոր օրինակ է, որ չվախենան մոտենալ հոգևորականին հարց տալ։ Այս ամենը հենց այդ սնուցումն է, որ պիտի հուսամ ամեն մեկն իր լսարանի չափով, ամեն մեկն իր շրջապատում ախորժակ բացի, որովհետև տատս ասում էր, ախորժակն ատամի տակ է, չէ՞, մեկ էլ կսկսեն մեկ, երկու անգամ լսել ու մեկ էլ կբացվի ու իրենց կյանքում էլ կլինի այդ զարթոնքը, որ կոչվում է քրիստոնեական կյանք։ Ես կուզեի անդրադառնալ այդ հարցին, ուրեմն ինչ-որ տևական ժամանակ փորձում եմ ամեն օր օրը սկսել եկեղեցի գնալով, սկզբից գնամ եկեղեցի, նենց պլանավորեմ, որ հասցնեմ, մտնեմ 10-15 րոպե եկեղեցի, նոր գնամ մյուս գործերը անելու, ու ամեն օր դա դժվար է, այսինքն ամեն օր այնքան շատ են այն մտքերը, որ դե լավ այսօր ոչինչ, ամեն օր իսկապես պետք է այդ մի հատ այդպես այդ բարիերը հաղթարես, որ գնաս, բայց որ օրերը որ գնում եմ, հիմնականում մի քանի եկեղեցի կա, որ հնարավոր է Երևանում գնալ, հա, այդ գրեթե բոլոր Երևանում եղած, ասենք Սուրբ Սարգիսնա, կաթոլիկ եկեղեցինա, այս վերջերս արդեն ստեղ Սուրբ Խաչ եկեղեցին կոմիտասում, որ կա տեղ, այդ եկեղեցիներում հիմնականում այդ մարդկանց սկսել եմ ճանաչել, այսինքն այդ համայնքի զգացողությունը կա, այդ մարդկանց
չգիտեմ, անձամբ չգիտեմ, չեմ ճանաչում, մի մասին արդեն սկսել ենք տենց գլխը բարձր ձեզ տենց այս վիճակնա, ուղղակի շատ ենք տեսել էլի, այն մարդիկ, ովքեր ուզում են քրիստոնեության մասին խոսել, մինչև որ խոսեն այդ մասին, եթե իրանք ուղղակի գնան եկեղեցի եւ ինչպես Տեր Մեսրոպը ասաց, աղոթեն շաբաթվա մեջ մեկ անգամ կամ ասենք ինչ որ մի պարբերությամբ, էլ եթե այտենց ուղիղ այդ բնականաբար հարցը ավելի Թոմասն էր ուղված, որովհետև ինքը դրա պրակտիկայի մեջ է, բայց ինքը դրա պրակտիկայի մեջ է, որովհետև ինքը նաև քրիստոնեության պրակտիկայի մեջ է ու աղոթքի պրակտիկայի մեջ է, բոլոր այն մարդիկ, ովքեր իսկապես ինչ որ լսարան ունեն ու ուզում են այդ լսարանը իրենցից քրիստոնեության քարոզ լսի, հենց որ տեսնեն ինքը ոչ թե մենակ խոսում է, այլ ուղակի ինքը ապրում է դրանով, ու դրա մի մասը լուսաբանվի, այդինքն մի հատ ռիլով կամ անով, դրանից լավ տարբերակ չկա էլի, այդ իմ կարծիքով ամենաճիշտ տարբերակը այդ մասին խոսելու, մինչև խոսել այդ այտենց անելն է էլի։ Բարի երեկո, օրնեցեք Տեր Հայր։ Նախ ուզում եմ Թոմասին շնորհավորել ճանապարհ գրքի լույս տեսնելու կապակցությամբ եւ ուզում եմ ասել, որ այն ընդգրկված է լինելու իմ կողմից դասավանդվող առարկայի բարոյագիտություն հիմունքներ առարկայի գրականության ցանկում։ Մինչեւ որ հիմա հարցս։ Մինչեւ որոշակի տարիք ես ուսումնասիրելով քրիստոնեությունը հասկացել եմ, որ այն կրոն է հնազանդության մասին։ Հետո ավելի շատ խորանալով հասկացա, որ այն մոտեցում է ազատության մասին, այսինքն մարդն ազատ է ընտրելու լավը։ Արդյոք ճիշտ է իմ դիրքորոշումը։ Համաձայն եմ, որ քրիստոնեությունը ազատության մասին է, ավելի քան պարզապես հնազանդության մասին, թեպետ հնազանդության մեջ ոչ մի վատ բան չկա։ Քրիստոնեությունը դա հոգևոր տեսանկյունից ներքին ազատագրման ճանապարհ է։ Այն ազատագրում է մեզ բազմաթիվ մեղքերից, կապանքներից, արատներից, հիվանդություններից, դիվային փորձություններից, ամեն տեսակ վատ բաներից, ամեն տեսակ բացասական բաներից, եւ դա շատ այսպես բեկումնային ազդեցություն է ունեցել մարդկային կյանքում։ Ընդհանրապես հեթանոսությունից դեպի քրիստոնեություն անցումը դա միանշանակ քաղաքակրթական անցում է ամբողջ մարդկության կյանքում։ Շատերը կան, որ խոսում են հեթանոս, մեր այն հեթանոս ժամանակների մասին, բայց դա եղել է բարոյական քաոս, և մարդիկ ուղղակի խեղտվում էին այդ քաոսում, իրենց կրքերի ձեռքը, իրենց մեղքերի, իրենց հաճոյամոլության ձեռքը, և քրիստոնեությունը այդ ամեն ինչից մարդկությանը ազատագրեց, ցույց տվեց այդ իրական ազատագրման ճանապարհը, բայց այդ ազատագրությունը ուղղված է դեպի ճշմարտությունը, դա վեկտոր ունի, դա հենց այնպիսի ազատություն չէ, ինչպես այսպես այսօր լիբերալ այսպես աշխարհայացքի հետևորդներն են հասկանում, դա ամենաթուղություն չէ, դա նպատակի համար, հանունը նպատակի ազատություն է, որ դու գնաս դեպի ճշմարտությունը։ Եվ այդ առումով, այո, իսկապես քրիստոնեությունը դա ազատագրում է և ազատագրման ճանապարհ է, կա այդ ճանապարհը, և դա Քրիստոսն է։ Ու քանի որ տարբեր արժեքների մասին խոսեցիք, որ ամեն անգամ որևէ նոր արժեք եք բացահայտում ու թվում է, թե հենց դա է շեշտադրումը, մանավանդ կյանքի տարբեր իրավիճակներում թվում է, թե հենց այդ արժեքն է ամենակարևորը, բայց առանցքային, կարծում եմ, կրկին վերադառնալով Տեր Հոր խոսքին, առանցքայինը սերն է, որովհետև նույն հնազանդությունն առանց սիրո դառնում է ստրկամտություն, ազատությունն առանց սիրո դառնում է սանձարձակություն, եւ որևէ արժեք, ողորմությունն առանց սիրո դառնում է երեսպաշտություն, այսինքն այդ բոլոր արժեքների մեջ կոնսենսուսի բերողը, հավասարակշռություն պահողը եւ դրանց իրական արժեքի բերողը սերն է։ Շատ լավ, շնորհակալություն, իսկապես լավ հարցերի համար, այժմ իմ եզրափակիչ և ըստիս ամենակարևոր հարցը, ինչպես դառնալ քրիստոնյա, ինչպես լինել քրիստոնյա։ Ես կարծում եմ, որ
բացի են որ պետք է մարդը հաճախի պատարակի հաղորդություն ստանա ինչ որ մեկի համար գոնե տարին 5 անգամ ինչ որ մեկն ասում է գոնե տարին 10 անգամ մեկը ասում է գոնե մի անգամ գոնե տաղավար տոներին հաճախ մենք տեսնում ենք որ եկեղեցիները լիքն են լինում երբ որ տանելու մի բան կա տենց տանելու բաների ժամանակը կամ լույս ենք տանում կամ ասենք ֆիզիկապես ինչ-որ բան կա տանելու ասենք խաղող կա տանելու նուռ կա տանելու ատենց էլ ասում են այս անգամ ինչ կա տանել ճուղ կա տանելու սենց էլ այսինքն այդ հաճախումները կամ հաղորդություն ստանալը կամ աղոթական կյանքով ապրելը էլի լինում են դեպքեր երբ որ խոսքը գնում է իսկ ինչ հաճախությամբ աղոթելուց հետո կարող եմ ես համարել որ ես քրիստոնյա եմ իսկ ինչ ինտենսիվությամբ քրիստոնեություն քարոզելով չի որ ես պետքա դառնամ քրիստոնյա հենց ինքս առաքյալ դառնալով չի որ պետք է դառնամ քրիստոնյա ես գալիս եմ մի իմ համար բացահայտման որ քրիստոնյա դառնալու համար պետքա 24 ժամ ու հետո այդ 24 ժամը բազմապատկել մնացած բոլոր 24 ժամերին, որ մեզ տրվելու է, պետք է արթնանալ ու այդ արթնանալուց իմանալ, որ Աստված մեզ հետ է, Քրիստոս մեզ հետ է ու ապրել նենց, ոնց որ մենք զգում ենք, որ ինքը մեր կողքում է, կողքին է, այն գործողությունները, որ այդ օրվա ընթացքում անելու ենք, ցանկացած մանր գործողություն, ինչու մեկին բարևելուց, հանդիպելուց, մուտքում, բակում, հետո եթե ինչ-որ մի գործ ունենք, ինչ-որ ճամփորդության մեջ ենք, ինչ-որ մի հանդիպման մեջ ենք, այդ ամբողջ պրոցեսը անելով, հետո երեկոյան վերադառնալով ընտանիքում, հետո այս մի 24 ժամվա մեջ հնարավոր է դառնալ քրիստոնյա։ Իմ համար քրիստոնեությունը այն մի օրն է, որը ես ապրում եմ, ու այդ օրվա ընթացքում եմ լինում եմ քրիստոնյա, ասել է թե ապրում եմ Քրիստոսի ուղուց հնարավորինս չշեղվելով կամ այդ ուղու մեջ լինելով եւ եթե ինձ հաջողվում է օրվա վերջում հասկանալ որ ես բոլոր այն տեղերում որ բոլոր այն գայթակղությունները որ ունեցա սկսած ուղակի սովորական մեր կողմից դրված օրենքները խախտելը անել չանելուց վերջացած ինչ որ մեկի պատկերացրած բարոյական օրենքները խախտել չխախտելուց ու հետո վերջում հենց իմ պատկերացրած քրիստոնեական օրենքները խախտել չխախտելու այդ ընտրությունը կատարելուց, այդտեղ ես համարում եմ, որ այ դա էր քրիստոնեավայել ապրելը։ Ու դրանից հետո դրա հաջորդ մակարդակը երևի թե լինում է այն, որ նաև այդ մասին խոսում եմ ուրիշների հետ։ Այսինքն իմ մոտ կա մի մակարդակ, որտեղ ես եմ քրիստոնյա դառնում, եւ այդ մակարդակը ամբողջանում եմ, երբ որ ես այդ մասին գոնե ինչ որ մեկի հետ խոսում եմ, այսինքն կարծում եմ, որ մեզանից ամեն մեկը բացի քրիստոնյա լինելուց պետքա նաև առաքյալ լինի, մի քիչ բարձր է հնչում այդ առումով, որ մենք առաքյալների հետ չեմ ուզում մեզ համատենք, բայց կարծում եմ, որ այդ մասին խոսելու ու շատ ժողովրդական, այսինքն շատ պարզ ձևով խոսելու, ոչ թե խոսելու եկեղեցու սպասավորների տեսանկյունից գուցե դա այլ ձև պետք է հնչի, բայց ուղղակի մի մարդու համար, ով ինքն է ուզում այդ կյանքով ապրել եւ նաեւ խորհուրդ է տալիս իր մերձավորին, որովհետեւ եթե սիրում ես որևէ մեկին, ամենա մեծ սիրո դրսևորումը իր հետ Քրիստոսից խոսելն է, իր հետ քրիստոնեությունից խոսելն է։ Եթե դու այդ մարդուն ուզում ես որևէ լավ բան անես, ուզում ես, որ ինքը փրկվի, ուզում ես իրեն ուղղակի ամենալավ բանը տաս, այդ լինում է քրիստոնեությունից խոսելը։ Այսինքն ինչպես լինել քրիստոնյան, նախ ինքդ ապրել հնարավորինս քրիստոնեավայել եւ նաեւ այդ մասին խոսել քեզ սիրելի մարդկանց հետ։ Շատ կարևոր է իհարկե քրիստոնեությունից կամ հոգևորից խոսելը մարդկանց հետ, եթե ունես այդ կարողությունը, որովհետեւ դա համարվում է ամենաթանկ բանը, որ դու կարող ես մարդուն տալ, նյութականից շատ առավել թանկ է։ Հայրերը ամենամեծ ողորմությունը անվանում են խոսքի ողորմությունը, երբ որ դու գնում ես ու մարդկանց հետ կիսվում ես այդ հոգևոր գանձերով։ Խնդրեմ, Թոմաս։
մենք արդեն արձանագրեցինք, որ ցավոք մեր երկրում լուրջ քրիստոնեական երկխոսություն եւ քրիստոնեական միտք չկա ու լուրջ ճգնաժամ է ընդհանրապես քրիստոնեական մտածողության։ Գրիգոր Տաթևացուց հետո, Եռամեծար Վարդապետից հետո մենք ընդհանրապես քրիստոնեական մտածողության մեջ համաշխարային թափ ունեցող մեկը ցավոք սրտի դերևս չունենք։ Միևնույն ժամանակ, քանի որ հավատքը կա եւ բնականաբար քարե դարից դեռևս կարիքը կա հավատքի նկատմամբ, իդեպ հենց այդ կարիքն էլ ապացուցում է Աստծո գոյությունը, որ եթե այդ կարիքը կա ու որևէ ձևով չի անհետանում մարդու միջից, ակնհայտ է, որ կա նաեւ այդ կարիքի բավարարումը։ Հիմա առանց մտքի մնում է միայն զգացմունքային դաշտը։ Եվ այդ զգացմունքների մեջ թե աղոթական կյանքը, թե քրիստոնեական հոգևոր զգացողությունը, ընթերցանությունները, տանը, առանձին ինչ-որ քրիստոնեական կյանքը, երբ փորձում ենք կազմակերպել, հանկարծ այդ զգացմունքային դաշտը շատ շուտ անցնում է և քրիստոնեական մեր կյանքը սկսում է հանգել։ Եվ այս առումով շատ կարևոր է եկեղեցականացումը, որպեսի մեր զգացմունքները դրվեն ճիշտ հողի վրա եւ պատրաստեն, որպեսի մենք գնանք պարոն Հակոբյանի կողմից նկարագրված համայնքը, որտեղ մենք արդեն իրար ճանաչում ենք, նույն խնդիրներն ունենք հոգեվոր, մեկը ճգնաժամի մեջ է, մյուսի մոտ ավելի լավ փուլ է եւ դա միշտ փոխադարձաբար փուլ առ փուլ կրկնվում է եւ իրար օգնելով այդ քրիստոնեական կյանքը սկսվում է կառուցվել եւ իհարկե իգլուխ ունենալով պատարագը, որովհետեւ եթե չկա հաղորդություն, եթե չկա Քրիստոսի մարմինն ու արյունը, եթե չկա այդ փրկության հետ հաղորդվելու հստակ որոշումը, ապա այդ զգացմունքային դաշտը կարող է լինել օգտակար, բայց խիստ կաթ ժամանակով եւ ինչ որ բարոյագիտական խնդիրներ լուծելու համար։ Այո, գուցե ինչ-որ մարդիկ ասեին, ինքը շատ վատ մարդ էր, հիմա սկսել է լավ բաներ անել և դրանով հենց այս աշխարում, այս կյանքում դա ավարտվի։ Իսկ մեր նպատակը վերջին հաշվով հավիտենական կյանքն է։ Եվ հավիտենական կյանքի առումով Քրիստոս ինչ է մեզ պատվիրել անել իբրև իր հիշատակ, հիշատակ իրեն, ինչ պիտի անենք։ Մի բան է պատվիրել. «Առեք կերեք սայմ մարմինը, խմեք սա սայի մարյունն է, նոր ուխտի մարյունը, որը թափվում է ձեր մեղքերի քավության ու թողության համար»։ Հաղորդվելով մենք միավորվում ենք Աստծո հետ ոչ միայն հոգևոր իմաստով, այլ նաև իբրև մարմին և իբրև միտք մեր ամբողջության մեջ, իբրև մարդ, և իհարկե միավորվում ենք Քրիստոսին, բժշկելով մեր անձը մեղքից, ոչ թե այն մեղքից, որը մենք ենք գործում, այլ այն մեղքից, որը ռադիացիայի նման ամենուր է Ադամից ու Եվայից հետո, որը վարակի նման պատել է մեր ամբողջ տիեզերքը, և մենք ապրում ենք այդ պոստկատաստրոֆիկ աշխարում, որտեղ մեղքն արդեն ամենուր է, իսկ մենք քրիստոնեական եկեղեցիներում նավերի նման, այդ քրիստոնեական կարծես պատվաստանյութը ստանալով, բուժվում ենք համաճարակից, մեղքի հիվանդությունից, որի վարձքը մահ է, այսինքն հաղթում ենք մահվանը Քրիստոսի հարության խորհրդով, որն ի դեպ մոտ է արդեն, այս տարի պիտի տոնենք, և այդ խորհուրդը ապրելով և հենց պատարակով Քրիստոսի հարությունն ապրելով, մենք իրապես դառնում ենք քրիստոնյա ոչ միայն խոսքային և զգացմունքային դաշտում, այլ նաև իրականության մեջ, այն իրականության և այն ճշմարտության, որը ազատարար է և որն էլ մեզ պիտի ազատի հավիտենական կյանքի համար, ոչ թե այժմեական ինչ-որ կենցաղային խնդիրներ լուծելու համար։ Քրիստոնեությունը հավիտենականության մասին է։ Շնորհակալություն, Թովմաս, ինչպես լինել քրիստոնեա։ Քրիստոնեությունը շատ յուրահատուկ ձևով է մեզ ավանդվել։ Փրկագործության այդ ամբողջ ուսմունքը, ճանապարհը մեր տիրոջից, Քրիստոսից շատ յուրահատուկ ձևով է փոխանցվել։ Նախ Քրիստոս ընտրել էր աշակերտներ իր առաքյալներին, և ամեն բան, ինչ որ անում էր, փոխանցում էր առաքյալների միջոցով։ Քրիստոնեությունը երբեք աշխարհում այսպես չէր տարածվի, եթե չլինեին առաքյալները։ Հռոմեական աննվաճելի, անպարտելի կայսրությունը գրավվեց Քրիստոսի առաքյալների կողմից։
Այնպես որ այս առաքյալների միջոցով Քրիստոս շատ յուրահատուկ ձևով փոխանցեց իր ամբողջ ուսմունքը, փրկագործությունը։ Երբ Պետրոսը նրան դավանեց, ինքը ասեց, որ այդ դավանությունը վեմ է, երբ որ նա խոստովանեց, որ դու ես Աստծո որդին, ասեց, որ դա վեմ է, այդ վեմի վրա, վեմ նշանակում է ժայռ, մեծ քար է նշանակում, հիմք, ֆունդամենտ։ Ասում է, այդ վեմի վրա ես կշինեմ իմ եկեղեցին, և դժոխքի դռները չեն կարող հաղթահարել այն։ Այսինքն, այն, ինչ որ Քրիստոս պատրաստվում էր փոխանցել մարդկությանը, դա փոխանցվում է երկրի վրա հաստատած իր թագավորության միջոցով, իր արքայության միջոցով, որը Քրիստոսի եկեղեցին է։ Եվ ինքը ձեռք դրեց իր առաքյալների վրա, առաքյալները ձեռք դրեցին իրենց աշակերտների, եպիսկոպոսների վրա, և այդ ձեռնադրությամբ այդ քրիստոնեական ուսմունքը փոխանցվել և հասել է մինչև մեր օրերը։ Երբ դուք տեսնում եք մի հոգևորական, նրա վրա ձեռք է դրված, ձեռք տնողի վրա ձեռք է դրված, և այդպես շարունակվում է մինչև Քրիստոս, և այստեղ չկա ժամանակային բաժանում։ Այսինքն, այդ հոգևորականը համարվում է, որ ձեռնադրվում է Քրիստոսի կողմից, և նույն շնորների փոխանցականությունն է տեղի ունենում։ Այսինքն, քրիստոնեության մեջ եկեղեցի հասկացողությունը կարևորագույն հասկացողություն է, որովհետև շատ մարդիկ կան, որ ասում են, դե ես քրիստոնյա եմ, բայց այդպես եկեղեցի չեմ գնում։ Դա բացարձակապես չի համընկնում նրա հետ, ինչ որ նկարագրված է ավետարանում։ Այսինքն, քրիստոնյա լինել այս տեսանկյունից նշանակում է եկեղեցացած մարդ լինել։ Այս բառը շատ կարևոր, սա շատ կարևոր տերմին է՝ եկեղեցանալ։ Եկեղեցանալ նշանակում է Քրիստոսի մարմնի մաս կազմել։ Համաձայն քրիստոնեական աստվածաբանության եկեղեցին Աստծո երկնային տաճարն է, և այդ տաճարը կառուցված է կենթանի քարերից։ Քրիստոնյաները այդ տաճարի քարերն են, կենթանի քարերն են։ Մարդկանցով է կառուցված Քրիստոսի եկեղեցին։ Այս ֆիզիկական տաճարները, որ մենք տեսնում ենք, դրանք այդ երկնային տաճարի սիմվոլներն են, որ նաև կոչվում է Քրիստոսի մարմին, Քրիստոսի խորհրդական մարմին։ Այսինքն, եկեղեցին մեր փրկագործության մեջ կարևորագույն հաստատություն է։ Մյուս կողմից, քրիստոնեությունը, դա, ինչպես արդեն նշվեց, դա հաղորդական կյանք է։ Քրիստոս, այսպես չասեց, կփիլիսոփայեք մարդկանց հետ, կամ պարզապես ինչ-որ գեղեցիկ զրույցներ կունենաք մարդկանց հետ, և այլն։ Ասեց, սա կանեք իմ հիշատակի համար, վերնատանը։ Այսինքն, ինքը խիստ որոշակի կերպով է մեզ փոխանցել իր ամբողջ ուսմունքը, և դրա կենտրոնում դրված է Սուրբ հաղորդության խորհուրդը։ Ես շատ մարդիկ կան, ասում են, ես ընդունում եմ քրիստոնեությունը, բայց չեմ հաղորդվում։ Երբ որ ինձ այդպես ասում են, դու գիտես, դա նշանակում է, որ դու քրիստոնեության 99%-ը չես ընդունում, ընդհանրապես խոսում ես 1%-ի մասին։ Քրիստոնեությունը գեղեցիկ բարոյագիտական ուսմունք չի, կամ ինչ-որ այսպես պարզապես առաքինությունների մասին խոսակցություն չի։ Քրիստոնեությունը կապ է Աստծո հետ, հաղորդակցություն է Աստծո հետ։ Եվ Աստծո հետ հաղորդակից լինելով, մենք հաղորդակից ենք լինում եկեղեցու մյուս անդամների հետ, սա սիրո հաղորդություն է։ Առանց հաղորդության հնարավոր չէ պատկերացնել, ինչ է քրիստոնեությունը։ Դա ուղղակի կարելի ասել, որ եկեղեցու սիրտն է, հոգևոր կյանքի սիրտն է։ Այդ սրտի միջով են բոլոր, այսպես արյան ամբողջ շրջանառությունը, այդ սրտի միջով է տեղի ունենում։ Դու չես կարող այդ սիրտը հանել և խոսել քրիստոնեության մասին, հնարավոր չէ։ Իհարկե, մնացած բոլոր բաները, ինչ որ մենք ասեցինք, աղոթքը, առաքինությունները, սրանք բոլորը շատ կարևոր են, բայց պետք է հասկանալ, որ այս ամեն ինչը մեզ փոխանցվել է խիստ որոշակի կերպով, կամ մի մաքուր անաղարտ ավետարանական գիծ, առաքելական գիծ, և մենք մեզ առաքելական եկեղեցի ենք անվանում, և առաքելական ժողովուրդ ենք անվանում, և մենք պետք է ընդունենք և հասկանանք քրիստոնեությունը այնպես, ինչպես որ այն ավանդվել է Քրիստոսի կողմից։
Քրիստոս հաստատել է իր եկեղեցու սրբազան ներկայությունը մեր կյանքում որպես փրկագործության նավ, որը այս աշխարհի փոթորկահույս ջրերի վրայով մեզ տանում է դեպի փրկության նավահանգիստ։ Ինքը տապանն է մեր փրկության եկեղեցին, շատ սիմվոլներ ունի, բայց սա շատ գեղեցիկ սիմվոլ է։ Այն նավ է, որ ունի նավապետ, այդ նավապետը հենց ինքը Քրիստոսն է, կամ մենք այդ նավի վրա ենք, կամ խեղդվում ենք այս աշխարհի ջրերի մեջ։ Ուրեմն պետք է հասկանանք սրա կարևորությունը, եթե մենք այսքան խոսում ենք քրիստոնեությունից, ասում ենք, որ մենք առաջի քրիստոնյա ժողովուրդն ենք կամ մենք քրիստոնյա ենք համարում, թե ինչքան կարևոր է եկեղեցին եւ նամանավանդ մեր եկեղեցին, ինչքան կարևոր է մեր եկեղեցին, որտեվ դա մեր ժողովրդի սիրտն է, եկեղեցին էկլեզիան է, էկլեզիա բառը հունարենում նշանակում է ժողով, հավաք, այսինքն Աստծո ժողովուրդ է նշանակում, այսինքն եկեղեցին հավաքում է մեզ, եկեղեցին մեզ ազգ է դարձնում, ժողովուրդ է դարձնում, սիրով իրար հետ է կապում, սա շատ կարևոր բան է, ազգի հիմքը եկեղեցին է, եթե մենք սա հանեցինք, այդ ազգը դառնում է այսպես իրար հետ չկապված, անհասկանալի, ինչ-որ այսպես մասնիկների բրոնյան շարժում է դառնում. Ինչն է մեզ հավաքում, որ ուժն է մեզ հավաքում, որն է մեզ ազգ դարձնում, եկեղեցին է, եւ մենք ազգ ենք դառնում հենց սիրով իրար հետ կապվելով, հաղորդությամբ իրար հետ կապվելով. Շատ շնորհակալ եմ իմ զրուցակիցներին և իրենց խոսքի համար, և նաև իրենց փորձով, իրենց ապրումներով կիսվելու համար։ Շատ շնորհակալ եմ ձեր մասնակցության համար, շատ լավ լսարան է այսօր հավաքված, Աստված թող օրհնի բոլորիդ, բարի երեկո եմ մաղթում։